Դեպի մեզ ռինգ հաղորդաշարը այսօր ձեզ կցուցադրի։ Հայաստանի պաշտոնական կամեք ֆեդերացիան ներկայացնող Հասմիկ Ասատրյանի մենամարտը կամեք վարկածով 3 ռաունդ 3 րոպեից, MMA վարկածով Վարդանյան Fight Club, որը կցուցադրի հզոր մենամարտ, իսկ թե ով կհաղթի, դիտեք ինքներդ։ Դեպի մեծ ռինգ հաղորդաշար։ Բարև ձեզ, 5-րդ ալիքի հարգելի հեռուստադիտող։ Այսօր դեպի մեծ ռինգը ձեր համար պատրաստել է Ղուլինյան Մենեջմենթի կազմակերպած պրոֆեսիոնալ մրցաշարերը։ Իսկ այսօրվա իմ հյուրն է Ղուլինյան Մենեջմենթի հիմնադիր, Հայաստանի կամեք ֆեդերացիայի պաշտոնական ներկայացուցիչ, հենց ինքը Ռազմիկ Ղուլինյանը։ Ողջույն, Ռազմիկ։ Ողջույն։ Կուզեմ այսօր ներկայացնեմ կամեք վարկածով մենամարտ, որը կազմակերպել եք հենց դուք։ Ներկայացեք ինքներդ հենց առաջին մենամարտը։ Առաջին մենամարտը արդեն այս անգամ լինելու է աղջիկների մենամարտ։ Հայաստանը կներկայացնի Հասմիկ Ասատյանը, իսկ նրա հակառակորդը Վրաստանը ներկայացնող Էլենե Լոլաձեն է լինելու։ Դե ի՞նչ, դիտենք մենամարտը եւ ամփոփենք։ Ղուլինյան Սպորտ Մենեջմենթը կազմակերպել է մենամարտ, այս անգամ արդեն կմենամարտեն աղջիկները։ Հայաստանը կներկայացնի Հասմիկ Ասատրյանը, նրա հակառակորդը կլինի Վրաստանը ներկայացնող Էլենե Լոլաձեն։ Հիշեցնեմ, որ նրանք մենամարտելու են կամեկի կանոններին, կամեկի կանոններով, եւ հիշեցնեմ, որ մարզիկները կմենամարտեն կամեկի կանոններով, եւ նրանց հաղթողը կպարգևատրվի WKL վարկածով միջազգային գոտիով։ Կհանդիպենք մրցաշարում, թող հաղթի ուժեղագույնը։ Вида спорта обязательно важна физическая подготовка, выносливость спортсмена. Хасмик готовится к чемпионату, и наши упражнения помогут ей. Обещаю, она станет чемпионом. Կապույտ անկյունը կներկայացնի Վրաստանը ներկայացնող մարզուհին Էլենե Լոլաձեն։ Ահա, տեսնում եք, նա բարձրահասակ է։ Այո։ Եվ նրա հետ մենամարտելու համար Հասմիկ Ասատյանի հետ տարել են մի շարք տակտիկական աշխատանքներ, որպեսզի կարողանա մենամարտել բարձրահասակ կազմվածքով մարզուհիների հետ։ Ահա, տեսնում ենք, նա դուրս է գալիս իրենց դրոշով։ Դե ինչ, տեսնում ենք, Կապույտ անկյունի մարզիկը արդեն իր անկյունում է, իսկ Կարմիր անկյունը ներկայացնում է Հասմիկ Ասատրյանը, հա, նրա հետևում է Ավետիկ Պետրոսյանը։ Հիշեցնեմ, որ Ավետիկ Պետրոսյանը հանդիսանում է նաև պրոֆեսիոնալ մարզիկ, եւ արդեն ունի թիմ մարզում է աշակերտների։
ես։ Ասեմ, որ այս մրցաշարի շրջանակներում կամեկի կանոններով է լինելու մենամարտը, բոլոր հարվածները մեկ միավոր են, գնահատվելու է 19-18 բալային սիստեմով, բոլոր պրոֆեսիոնալ մենամարտերն այդպես գնահատվում։ Եվ նոկդաուն, որ ռաունդի ընթացքում նոկդաուն է լինում կամ բացահայտ առավելություն է լինում, հիմնականում առավելություն տրվում են այդ մարզիկներին կամ մարզուհիներին։ Ռեֆերին, որպեսզի տեսնենք, հուսանք, որ դիտարժան մենամարտ կլինի, նոկդաունները գրանցվեն, տեսնենք։ Այո, մենամարտը ցույց կտա։ Դե ինչ, տեսնենք, թե ինչպես կմենամարտեն նրանք։ Ցանկանում եմ անվնաս մենամարտ երկուսին էլ, իսկ ինչ կլինի 3 ռաունդ 3 րոպեից։ Այս սպա շատ լարված պահ է մարզիկների մոտ, որտեղ մենամարտը չի սկսել, բայց արդեն վարկյանների ընթացքում մենամարտը կսկսվի։ Հիմա նրանք տրամադրվում են, վերհիշում են իրենց մարզումները։ Հա, տեսնում եք, ռինգի ռեֆերին Սպարտակ Ծատուրյանը բացատրում է կանոնները, ինչ է կարելի, ինչ չի կարելի, և պետք է նրանք լսեն առաջինը ստոպերը անունը։ Այո, տեսնենք, թե ինչպես է մենամարտը սկսվում։ Առաջին ռաունդը մարտը սկսված է, տեսնենք ինչպես կդրսևորեն մարզուհին իրենց։ Հա, տեսնում եք, հա, տեսնում եք ինչպես երկար ոտքերով, բայց հասմիկը փակված է։ Բայց ասեմ, անամ այս հարվածները, բայց այդ ֆիքսված հարվածը չի, և դա տպավորություն թողում, իսկ միավոր չի նշում։ Հա, տեսնում եք, միավոր վերցրեց հասմիկը, լավ հարվածն է, հարվածային շարքով գրոհեց առաջ, ցնցող հարվածներ ունի հասմիկը, նրա պուճուր լինելով հարվածները շատ ցնցող են։ Տեսնում եք, վրացի Վրաստան ներկայացնող մարզուին նախապապ, այս տեսնում եք, հասմիկը այս դրվագում բաց այդ առավելություն գրանցեց իր հաշվին։ Այո, հա, տեսնում եք, միջին տարածությունից է աշխատում հասմիկը, սակայն նա պետք է կտրուկ կրճատի տարածությունը և աշխատի փորից դեպի գլուխ կամ գլուխ փոր, այդ հերթականությունը պետք է շատ արագ կատարի։ Հասմիկը կարծես հետախուզում է առաջին ռաունդում նրան, և ավելնորդ էներգիա չի ծախսում, պաշտպանողական դիրքի անցել, բայց այո, այո, ձախողային հարված, փոխադարձ գրագետ հարվածներ, ուշքու հարվածներ հասան։ Հա, տեսնում եք, կարծես հասմիկը լսում է ինձ, փորից գլուխ բարձրանալով աշխատանք են, այս հարվածները միավոր չեն, հա, ֆիքսված ևս մեկ հարված հասմիկի կոմից, այդ նա բաց թողեց հարված, բայց ինչքան բաց է թողնում, այնքան հետ է բերում հարվածները։ Այո, այո, նա փակվում է, փակ դիրքով կարող է հարվածները ընդունել վրացի մարզիկից, բայց նրանց հասակների միջև տարբերությունը շատ տարբեր են, տեսնում եք, հերվից աշխատում է վրացի մարզուին, և հարվածները տեղ են ասում, հասմիկի գործը մի փոքր ավելի բարդ է, նա պետք է հարվածելուց առաջ նախ առաջինը մտածի ոնց կրճատի տարածությունը, հետո նոր հարվածները իրականացնի։ Բայց կարծես տարիքներն են նրանք շատ տարբեր, տարիքային տարբերությունը շատ տարբեր չեն, մի քիչ կշերքից առաջ մի փոքր ծանր էր վրացի մարզույնը, տեսնում եք, ռինգի մեջ էլ այդ քաշը առավելություն տալիս է, բայց որ կոնկրետ հաշվենք միավորները, միավորների առավելությունը առայժմ հասմիկի կողմն է։ Հա, տպավորություն կա, որ վրացի մարզիկը հաղթում է, բայց միավորների հաշվելով այդպես չի։ Չի ասի, որովհետև հասմիկը բոլոր վրացու հարվածները ընդունում է փակ դիրքից, այսինքն պաշտպանություն է անում, և նրա ցնցող հարվածը ընդունեց, և տեսեք, միավոր վաստակեց։ Այո, գրագետ, պետք է պտտվի, պետք է պտտվի իմ հաստիկը, որպեսի միավորներ չթողնի, և չթողնա, որ Վրաստան ներկայացնող մարզուին աշխատի։ Այո, լավ անցումներ է անում հասմիկը, և ոչ մի հարված կարծես տեղի նպատակին չի հասնում, 3 հարվածից մեկը տանի, թե չէ վրացուհին, բայց հասմիկը լավ ցնցող հարվածներ է հասցնում ու դիպուկ։ Այո, ռաունդն ավարտվեց, ռաունդն ավարտվեց, մրցավարները այժմ կհաշվեն միավորները, և կփորձեն առավելություն տան, եթե հավասար միավորներ են գրանցվում, պետք է առավելությունը տրվի քաշով ավելի թեթևին։ Դե տեսնենք երկրորդ ռաունդ, ահա ռեֆերին հիշում է, երկրորդ ռաունդը սկսված է, նորից առանց հետախուզելու հարվածներ, հա, աշխատում են, տեսեք, երկուսն էլ փորձում են իրար չզիջել։ Այո, ես մի քանի բան ներկայացնեմ երկու մարզուներից, ասեմ, որ հասմիկ ասացյունը հանդես է գալի նաև MMA մարտա ոճում,
Նա ունի նաև անցկացրած մենամարտել MMA-ի մարզաձևում, մարտել առանց կանոնների, եւ վերջերս տեղեկացել ենք վրացի մարզուհու մարզիչից, որ նա նույնպես մասնակցելու է MMA-ի մարտավոճում։ Հիմա տեսնենք, միգուցե նրանց հաջորդ մենամարտը լինի միասին եւ նրանք մենամարտեն արդեն MMA-ի մարտավոճում։ Այո, այո, այո։ Ոչ մի հարված բաց չթողեց Հասմիկը, մենակ հա լոգիկ հարվածը բաց թողեց, բայց մնացածը ցնցող հարվածները, այս հարվածները միավոր չի գրանցվում։ Եվ պրոֆեսիոնալ մենամարտերում ամենակարևորը, որպեսի հարվածները լինեն ֆիքսված, այդ հարվածներն են հաշվում։ Միգուցե սիրողականում մի փոքր առավելություն տան ցնցված հարվածներին, բայց այստեղ տեսնում եք, նրանք երկուսն էլ պրոֆեսիոնալ են, փորձում են ֆիքսված հարվածներ խփել, ամեն հարվածի մեջ ուժ են դնում, ուժ եւ արագություն, հա, տեսնում եք, արդեն երևում է, որ վրացի մարզուին մի քիչ հոգնել է, որովհետեւ շատ է աշխատում, բայց իր հարվածները բոլոր հարվածները տեղ չեն հասում, հա, տեսնում եք, այս հարվածները որտեղ չեն հասում, շատ հոգնածնող են։ Իհարկե։ Իսկ Հասմիկը հավաքված աշխատում է, ընդունում է հարվածը եւ պատասխանում։ Այո, այո, պաշտպանվում է եւ պատասխանում։ Իսկ այս ամեն ինչը մրցավարները ֆիքսում են։ Այո, մրցավարների կողմից դա նրանք վերջում ի նկատի ունեմ այդ ամեն ինչի։ Ես Ղուլինյան մենեջմենտի հետ ձեր հետ աշխատում եմ հիմնականը նրա համար, որ քանի որ կողմնապահություններ չեք սիրում անձամբ էլ եւ պրոֆեսիոնալ մարզիկներն են ձեր հետ դրա համար միջև վերջ աշխատում։ Արդեն որ երրորդ մրցաշարն է դուք անում եք եւ ձեր համար տարբերություն չի լինում, որ մարզիկը կհաղթի, դատավորները ընտրում եք ինքներդ։ Իհարկե, կողմնապահություն պետք է չլինի, դատավորներ ես եմ անձամբ ընտրում տարբեր ֆեդերացիաներից պատրաստված, որպեսզի չասեն, մեկ ֆեդերացիայից են մրցավարները, ամենակարևոր նախապայմանը, որ մրցավարությունը պետք է լինի արդար։ Այո։ Եթե մենք մի կամ երկու անգամ արտերկրի ներկայացուցիչներին հաղթանակ չտանք, նրանք հաղթեն, ապա երրորդ անգամ նրանք չեն մասնակցի մեր մրցաշարերին, ավելին ասեմ, բոլորը միասին համագործակցում են, լուրեր կտարածեն, որ մրցավարությունը անարդար է։ Օրինակ հիմա շատ հավասար մենամարտ է դնում, այստեղ մրցավարների գործը շատ բարդ է, բայց նրանք պետք է պարտադիր հերթով հաշվեն հարվածները, ամեն փաստ պետք է հաշվի առնեն։ Ահա Հասմիկը նորից պաշտպանվում է հարվածներից եւ հարձակվում։ Այո, երկրորդ ռաունդը վերջացավ։ Երրորդ ռաունդը կորոշի նրանց հաղթանակը, թե ով է հաղթելու։ Տեսնում ենք նաեւ Հասմիկ Ասացյանի սաներին, նրանք եկել են երկրպագելու իրենց մարզիչին։ Որոշիչ ռաունդ, երրորդ ռաունդ։ Հա, տեսեք, մի անգամից միավորները Հասմիկը վերցրեց, արդեն երկու միավոր առավել։ Այո, նորից հարվածներ։ Տեսնում եք, 5, այս հարվածները բոլորը ֆիքսվում են։ Վրացու ջեբ հարվածը նույնիսկ ձեռնոցին է կպնում, կարելի ասած, մի հատ ստեղ կարողացավ վրացին գործողություն անել։ Ես վստահ եմ, որ վրացի մարզում արդյոք իրեն հուշել է, որ տարածության վրա պահես մենամարտը եւ միավորներ վաստակես, որտեղ շատ պատասխանատու մարտ է։ Այո, այո, ցնցող հարվածը։ Դրա հետ աշխատում է Հասմիկ Ասացյան այս պահին։ Հարվածները պահում է եւ հակահարված է տալիս։ Այո։ Վրացին կարծես գիտի, որ մենամարտը պարֆում է, փորձում է անթադ գրոհել եւ դրանից տուժում է, իսկ Հասմիկը երկրորդ համարով աշխատելու մարզուհու շնչառությունը ոնց որ ավելի է վատ, ես արդեն նկատում, նա այդպես ակտիվ չէ, ինչպես սկզբից էր աշխատում։ Նա փորձում է ցույց տալ, բայց որպես մարզիչ, որպես մարզիկ ես այդ ամեն ինչը նկատում եմ նրա հայացքից, նրա շարժումներից։ Հա, տեսնում եք, արդեն շատ սպասում են եւ այս հարվածները անիմաստ են, տեսնում եք։ Այո, Հասմիկը ջեփ հարվածով էլի միավոր վաստակեց։ Չի վրազում Հասմիկը, շատ դժվար է վերջի բարկյանները։ Հա, տեսնում եք, վրացի մարզու հարվածի մեջ ուժ չկա, ֆիքսված հարված չկա։ Այո։ Ահա, լավ հասավ նպատակը, նորից Հասմիկը հետ դրեց այդ հարվածը։ Գրագետ աշխատել է պետք, հա, տեսնում եք, եւս մեկ։ Այս բոլոր հարվածները ֆիքսված հարվածները, բոլորը գրանցվում են։ Տեսնում եք, վրացուին փորձում է աշխատել, բայց հիմնականում պաշտպանության վրա է աշխատում։ Իսկ դրանք բոլորը մրցավարները նկատում են եւ ֆիքսում են։
Հա, բաց թողեց Հասմիկը հարված եւ նորից հետ վերադարձրեց եւս մեկ հարված։ Շատ պարս մենամարտ է, միավորների արմավեմ ասում, բոլոր միավորները պարս ֆիքսված երևում են, ով է միավոր վաստակում, ով է պաշտպանության աշխատում, ով է իսկապես միավորներ վաստակում։ Վերջի վարկյաններն են մարզիկները հոգնել են, բայց չեն հանձնվում, փորձում են պայքարեն։ Ես Հասմիկին նայելուց չէի ասի, որ հոգնել է, որտեղ նա զննում է ու ջղայնացած կարծես խիստ միավորների հետևից, այո, այո, ունի։ Կարճ ասակ է, բայց փորձում է չզիջել ոչ մի հարցում։ Հա, տեսնեք, եւս հարվածներ։ Ահա, շատ վտանգավոր էր, հա, հարվածներ բաց թողեց։ Հավաքում են միավորները։ Վրացուին էլ գրագետ աշխատում է, չեն կարող միակողմանի մեկնաբանել, բայց վրացու հարվածները կպնում է պաշտպանված Հասմիկին, այսպես կարող ասեմ։ Երևում է, որ հոգնած հարվածներ է աշխատում, այսինքն հարվածի մեջ ուժ կա եւ այդ հարվածները չեն վնասելու։ Հա, տեսնում եք, այստեղ մի բան աշխատում է, ավելի շատ հրեցի միմյանց, այո, այո, այո։ Խառը հարվածներ, ինձ թվում է մրցավարները ավելի ճիշտ կհաշվեն։ Դուք ինքներդ կարող եք ձեր կարծիքը արտահայտել, բայց հաղթանակը վրացին կարծես վստահ է, որ ինքն է, բայց չեմ կարծում, իմ կարծիքով։ Ինչ ասենք, որ հարցաշարին, այո, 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 հաղթեց Հայաստանը, հաղթեց Հայաստանը, գեցես, կարծես մի քիչ դժգոհ է վրացուհին, բայց նա հասկանում է, որ սպորտ է, ամեն մեկն է իր կողմից է նայում, լինում են մարզիչներ, որոնք հաշվում են մենակ իրենց մարզուհի կամ մարզիկների միավորները, բայց պետք է արդար դատել եւ անցնել առաջ։ Այո, համաձայն եմ։ Ես այդ ամենին շնորհավորում եմ Հասմիկին։ Ահա, տեսնում ենք ձեր թիմը, ողջունում ենք ձեր թիմին եւ շնորհակալություն ենք Գարգարեպյան, Ավետիկ Պետրոսյան եւ Ռոման Սեթրակյան։ Այո, շնորհավորում եմ։ Նաեւ Էմիլն է եկել Հասմիկի մարզու, Հասմիկի սաներից է։ Ահա, ոգևորելու համար։ Հա, տեսնում եք հայրենասիրական երկիրներ։ Երկու խոսքով մենամարտը մեկնաբանենք եւ անցնենք հաջորդ մենամարտին։ Փաստորեն երկու ռաունդում հաղթեց, առաջի եւ երրորդ։ Առաջի ռաունդում մի փոքր առավելություն էր Հասմիկը, երկրորդում ուներ մի փոքր վրացուհին, իսկ երրորդում որոշեց ռաունդում պարզ երևաց, որ Հասմիկը միավորներով ավելի առավել էր։ Դե ի՞նչ, մենամարտը շարունակում ենք, մենք կդիտենք երկրորդ մենամարտ, որը կմեկնաբանենք հենց Սարգիս Վարդանյանի հետ, իր սանի հետ։ Դե ինչ, ռազմիկ, այսքանով ավարտենք մեր այսօրվա կամեկի մենամարտը, ձեր փակման խոսքը կխնդրեմ։ Շնորհակալ եմ հյուրընկալելու համար, նախ ասեմ, որ այսպիսի մրցաշարը շարունակական է լինելու, պարոն Ուհանյան, եւ արդեն մոտ ժամանակներս ավելի նոր ֆորմատով, նոր որակի պրոֆեսիոնալ մրցաշարեր մենք կտեսնենք։ Իսկ ես անցնեմ հաջորդ մենամարտին։ Հաջորդ մենամարտը կլինի MMA-ի կանոնադրությունով։ Իսկ MMA-ի կանոնադրությունով կվարենք Սարգիս Վարդանյանի հետ։ Իսկ հիմա հաջորդ մենամարտը։ Իսկ հաջորդ մենամարտը կմեկնաբանենք Սարգիս Վարդանյանի հետ։ Վարդանյան Fight ակումբի հիմնադիր, բոլորիդ կողմից սիրված մարզիկ եւ մարզիչ Սարգիս Վարդանյան։ Ողջույն, Սարգիս։ Ողջույն, Օհանյան։ Սարգիս ջան, կուզեմ ես ու դու մեկնաբանենք այն մենամարտը, որը բոլորի կողմից սպասված էր, եւ այսպես մենամարտ։ Ահա, տեսնում ենք սոսին, նա շատ հպարտ է դուրս գալիս, զգացվում է նրա վստահությունը։ Սարգիս, մի երկու խոսքով ներկայացու սոսին։ Սոսը շատ աշխատասեր մարզիկներից է։ Այս մենամարտին մենք պատրաստվել ենք շատ լավ, քանի որ գոտու մենամարտը անցկացնելու բոլոր ռանդերում պետք է տիրապետենք մեզ։ Հեսա մենամարտը ցույց կտա արդեն ինչպես է պատրաստվել սոսը։ Այո, այո, տեսնում ենք մենք սոսը ռինգ դուրս գալուց առաջ, թե ինչպես եք պատրաստում նրան։ Իսկ թե ով կհաղթի, ինքներդ ականատես կլինեք մենամարտի ժամանակ։ Հուլինյան մենեջմենտը կազմակերպում է արդեն երրորդ մենամարտն է սա, նրանց կազմակերպած, եւ բարձր մակարդակով հակառակորդներ է ընտրում մեր հայ մարզիկների համար։ Ահա, տեսնում ենք ռեֆերին, նայում են նրան, պաշտպանիչները, ատամնակալը, բոլորը տեղում են։
Մենք մասնակցում ենք Ղուլինյան Մենեջմենթ Fighting Championship-ին։ Մասնակիցը մեր Սոս Կարապետյանն է, 18 տարեկան։ Մրցելու է Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկի հետ։ Գիտենք, որ լավ պատրաստված է։ Մենամարտից առաջ ինքը ասել է, որ անակնկալ է սպասվում Սոսին։ Ես շատ լավ պատրաստված եմ, ես հաղթելու եմ։ Բարով գաս Հայաստան, մենք էլ ըստեղ մեր շի, որ պաշենք պատրաստվում։ Ես Սոս Կարապետյանն եմ, ներկայացնում եմ Վարդանյան թիմը։ Մեր թմով մենք այս մենամարտին պատրաստվել ենք շատ լավ։ Լսել եմ, որ ինչ-որ իմ հակառակորդը ինչ-որ մի հատ ավելորդություններ է թույլ տվել, սխալ բաներ է ասել, անակնկալ է պատրաստել մեզ, բայց մենք ավելի լավ անակնկալներ ենք պատրաստում, հետո կտեսնենք արդեն մենամարտում։ Եվ այսպես տեսնում ենք Կապուտ Անկյան մարզիկին Ալի Բոսակ անունով։ Ահա իրենց տրադիցիոն երևի թե տարազով են դուրս գալի նրանք։ Ահա նրանց պարը։ Որ երրորդ անգամ է նրանք արդեն Հայաստանում են ու կարծես թե վստահություն են ձեռք բերել Ղուլինյան մենեջմենտի հիմնադիր Ռազմիկ Ղուլինյանի մոտ և միշտ նա աշխատում է նրանց հետ և զարգացնում կամեք վարկածը և MMA վարկածով մրցաշարերը։ Ահա ողջունում են նրան ընկերները։ Ինչ շատ հետաքրքիր է, Ալի Բոսակը մենք տեղեկացել ենք համացանցով, որ ասել է շատ լուրջ անակնկալներ է սպասվում մրցակցին։ Ես մեծ հետաքրքրությամբ ուզում եմ տեսնել։ Այո, նաև ականատես լինել։ Այո, մարզիկները, որ մի բան ասում են, ձգտում են դրան, իսկ ռինգում 3 հոգի են, ռեֆերի և 2 մարզիկ, հաղթում է մեկը, բայց ոչ ռեֆերի։ Դե անվնաս մենամարտ ենք ցանկանում և հետևենք մենամարտին։ Այո, ներկայացնում են Նվեր Թովորոսյանին, շատ ուժեղ ռեֆերի է, գործից հասկացող մարդ է, ահա կողային դատավորներին ուղություն է տալի, որ սկսում է մենամարտը։ Իսկ հիմա տեսնենք ինչպես կմենամարտը։ Գոնգը հնչեց և մենամարտը սկսված է։ Առաջի ռաունդը միշտ ես համարում եմ հետախուզական ժամանակ, որ կարողանա, բայց Սոսը միանգամից գծման հնարքի գնաց։ Այո, որովհետև մենք ուսումնասիրել ենք մրցակցին, գիտենք, որ նա հանդես է գալիս հարվածային ոճով։ Ահա։ Մենք աստիճանաբար մշակել ենք ծրագիր, ոնց պետք է մրցի Սոսը։ Այո, բայց Ալի Բոսակը խեղտող հնարք է ուզում կատարել, կարծես Սոսի պարանոցը բռնել է, ահա Սոսը դուրս եկավ։ Ահա։ Այստեղ պետք է արդեն հարվածաշարերով շարունակի կատարում է։ Նա չի թողում, փորձում է անդադ, այո, ալմունգի հարվածներով Սոսը փորձեց նրան դուրս գալ նրա բռնվասքից ու ստացվում է Սոսի մոտ։ Ահա տեսնում ենք մենամարտը ոտքերից բռնել է Սոսը, կոտրող հնարքեր փորձում կատարել։ Ահա կանգնացրեց ռեֆերին, երևի նույն դիրքով կենտրոնում կշարունակեն, կենտրոնից կշարունակեն։ Այո, նրանք ոչ հոգնել են, ոչ լարված են, շարունակում են նույն դիրքը ընդունել։ Ահա
կարծես ցույցներ են տալի կողքից։ Ահա։ Ահա, վերևից աշխատում է սոսը։ Բոսակ, ա կներեք Ալի Բոսակ։ Եվ կարծես սոսը փորձում է թևի կոտրված քնարկը իրականացնել, բայց այո, ճարպկությամբ դուս է գալիս Ալի Բոսակը։ Եվ փորձում է իրեն հարմար դիրք ընդունել։ Այո, տեսնում ենք, որ սոսը ձգտում է ջարդող հնարքների։ Այո, ժամանակից շուտ ավարտել մենամարտը, բայց չպիտի վրազի, որովհետև մենամարտի ընթացքում ամեն ինչ հնարավոր է, անակնկալներ իրար մրցակցի ասած անակնկալներից կարող է լինել նաև։ Այո, ալո, խորամակություն կարող է նաև արդեն լինի։ Տեսեք, հիմա էլ հանդես է գալի ըմբշամարտային ոչով, ավելի շատ գրեբլինգային է անում։ Սոսը բարձացավ, վերևի դիրք ընդունեց և փորձի վերևից հնարք կատարել, բայց նա հարվածային հնարքներ է ուզում կատարել, որ պետք է հարվածներ կատարի, հարվածներից հանձնվի Ալին, բայց նա դիմանում է, որտեղ դիպուկ չեն հարվածներ, այո, այո, դիպուկ են, արդեն դիպուկ հարվածներ են հասնում Ալին, Ալին փորձում է դուրս գալ, բայց սոսի դիրքը այնքան լավ է, որ չի թողնում դուրս գալ, կարծես նա էլ է տակից հարվածներ հասցնում։ Այս հարվածները միավորներ են։ Այո, բոլոր հարվածները միավորներ են գրանցվել, արդեն սոսը իր հաշվին մեծ միավորներ ունի։ Ալին է կարծես բարձացավ, փորձում է նույն դիրքում հայտնվել, նույն հարվածաշարը ինքը հասկացել, բայց սոսը, ինչպես տեսնում եք, տիրապետում է նաև պարտեր մենամարտերի գետնի վրա, կարող են ունենալ նաև ու շատ հանգիստ է սոսը, չի թողում, որպեսզի իրեն հարված հասնի։ Ցնցող հարվածները դա շատ վտանգավոր է այս դիրքից, բայց սոսը լավ բռնվածք ունի, նրա աջ ձեռքը բռնել է, որ հանկարծ չկարողանա դուրս հանի, և կարծես մտածելով փորձում է դիրքից դուրս գալ, որ կարողանա շարունակի իր մենամարտը։ Այստեղ ոչ մի միավորներ չկա Բոսակի կողմից, մենամարտը ընթանում է Սոս Կարապետյանի օգտին, քանի որ նա արդեն հավաքել է իր միավորները։ Ահա, ռեֆերին ասում է աշխատանք է պահանջում։ Պասիվ է Բոսակը։ Ահա, կարծես թե հոգտել է, ձեռքերը արդեն վայրի միջին։ Այո, ցնցող հարվածներ Սոսի կողմից, կարող է ավարտել ժամանակից շուտ Սոս Կարապետյանը։ Տեսնենք թե ինչպես կավարտվի այս մենամարտը։ Գցում արեց նորից միավոր, նորից գցում միավոր վաստակեց Սոսը, իսկ Ալին փորձում է ինչ որ բռնվածք դիրք ունենալ, որ կարողանա թույլ չտա Սոսը վերևից աշխատել։ Այո, առաջի ռաունդը ավարտված է։ Մրցավարների միաձայն որոշմամբ առաջի ռաունդում ձեր կարծիքով առաջի ռաունդը Սոս Կարապետյան միանշանակ միավորները հավաքել շատ Սոսը։ Երկրորդ ռաունդ, Սոս Կարապետյան, Ալի Բոսակ։ Կարմիր անկյունը ներկայացնում է Սոսը Կարապետյան, Հայաստանի Հանրապետություն Վարդանյան ֆայթ ակումբ, իսկ Ալի Բոսակը ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետություն, և Ալին վերևից է փորձում։ Ահա, նրանք երկուսն էլ ուզեցին ոտքի հնարք կատարել, այստեղ ուզում է ոտքի հնարքով վերջացնել մենամարտը։ Այո, տեսնենք թե ինչպես շարունակեն մենամարտը։ Այո, Ալին կարծես հանգստանում է, մի քիչ ուժ է ուզում հավաքել, դրա համար պահում դիրք է ընդունել։ Այստեղ պասիվ իրավիճակ է, մրցավարը զգուշացնում է մարզիկին, բայց եթե նա տեսակ բարձրացրեցին վերև, որպեսզի շարունակի ավելի ակտիվ։ Ահա, Սոսը լավ դիպուկ կողային հարվածներ խփեց, նորից փորձում, օ գցում արեց, գցում արեց, այստեղ պետք է ֆիքսի Սոսը։ Ահա, պարանոցը տվել է, խեղտող հնարք է ուզում կատարել։
կատարում է Ալին խեղտող հնարք եւ կրնգի հարվածներով ցավաստում է սոսին, որ կարողանա շեղի եւ կատարի իր ուզած հնարքը։ Այստեղ սոսը դիմադրում է, այստեղ լիարժեք կատարել է խեղտող հնարք, փորձում է կատարել, բայց դիմադրում է սոսը։ Այստեղ արդեն խոսում է կամքի ուժը, չհանձնվելու ուժը։ Այո, դուրս եկավ։ Պարանոցը դուրս հանեց ձեռքի խեղտող հնարքից և արդեն առավելությունը կարծես սոսինն է։ Նա ոտքերի արանքից էլ կարողանա դուրս գա, քանի ռաունդը չի ավարտվել։ Իրեն հարմար է այս իրավիճակում, նա պետք է սոսը հիմա պետք է հարվածներով պետք է շարունակի, իր օկտին է գնում մենամարտը։ Այո, դրա համար հանգիստ է, վստահ է, չի վրազում, իսկ Ալի Բոսակը պետք է կարողանա, ինձ թվում է, նոկաուտի ենթարկել, որ հաղթող դուրս գա, թե չէ միավորներով սոսը առավել է արդեն։ Ահա, նկատողություն, որ գլխով չհարվածեն։ Ահա, ստեղ պետք է սոսը ակտիվանա, որպիսի մրցավարը այս դրությունից չբարձրացնի նորից վերևից սկսեն մենամարտը, պետք է ակտիվ հարվածաշարեր հասնի։ Այո, ուստացվում է Կարապետյանի մոտ, կարծեսն այո։ Այս բոլորը սրանք սախ միավորն են, նաև ասեմ, որ մրցակցի հիմար այս հարվածները ոգտեսնող և ցնցող հարվածներ են։ Այո, կարծես արդեն Ալին ուզում է հնարքներ կատարել, որ կարողանա ավարտի, բայց ժամանակը գնում է և սոսը կարծես պայքարում է ոչ միայն սոսը շատ գրագետ է աշխատում, ժամանակ իր օգտին է օգտագործում, նաև այո միավորները կրկին հավաքում։ Այն մարզիկը, որ միավորների համար է ռինգ մտնում, նա հաղթում է միշտ, իսկ եթե մտնում է նոկաուտի ենթարկելու նպատակով, նրա մոտ չի ստացվում, իսկ այսօր սոսի մոտ տեսնում ենք, որ կարողանում է ճիշտ կառավարել ընդհանուր մենամարտը, տեսնում է ամեն ինչ, ռեֆերիի հետ էլ նույնիսկ աշկերով հասկանում ինչի ասում։ Ահա, ոչ մի րոպե չի դադարում սոսը հարվածներ անել, ահա կանգնացրեց ռեֆերին, իմ պասիվության համար կանգնացրեց։ Այո, շարունակում ենք մենամարտը, ծնկի հարված հատկով ուզում էր անել սոսը, նա էլ, Ալին էլ պասիվ չէ։ Ալին շատ վտանգավոր հարվածներ է հասցնում ծնկով, ու անսպասելի նոկդաունի ենթակա լիներ սոսը, բայց չէ, հնարք կատարեց, ոտքի ցավացնող հնարք է ուզում կատարել։ Այո, այ փորձում է կրունկը տանել, նորից գցում, ֆիքսեց։ Այո, այո, ստացվում է սոսի մոտ, բայց նա չի ազդում, դիմացավ, այո, գոնգը փրկեց, այո, գոնգը փրկեց, կարելի ասած, և տեսնենք միավորներով ինչ գլխավոր դատավորը ինչ կասի։ Արդեն տեսնում եք, հակառակորդները անհանգստացել են, խուճապ է նրանց մոտ, այո, որտև, իսկ դուք արդեն դրոշն եք պատրաստում, վստահ լինելով, որ միավորներով հաղթած են։ Այո, տեսնենք։ Միանշանակ կարծում եմ ավելի լավ հանդես եկավ սոսը։ Մի երկու խոսքով կարելի է մեկնաբանել այս մենամարտը, միջ գլխավոր դատավորը կորոշի, փաստորեն սոսը 3 հնարք կատարեց, մեկը կրունգի հնարք, ճիշտ է, մեկը ձեռքի հնարքեր ուզում կատարել և վերևից հարվածային հնարքներ էր կատարում, իսկ Ալին մեկ հնարք կատարեց ոտքի, որը չստացվեց նրա մոտ, ինձ թվում է սոսը հաղթած կլինի։ Մենք շատ ճիշտ մարտավարություն էինք ընտրել առաջի ռաունդում հանդես գալ ըմբշամարտով, տեսնենք։ Այո, սոս Կարապետյան, Կարմիր անկյուն։
Դե ինչ, ավարտում ենք այսքանով մեր հաղորդումը, մի երկու խոսքով փակում Արեք Սարգսիսյան ու ավարտենք։ Մենամարտի վերաբերյալ։ Չէ, ողջունում եմ, լինի։ Հա։ Շնորհակալություն եմ Հայտ Օհանյան ձեզ, որ հրավիրեցիք այստեղ մեկտաբանելու իմ սանի մենամարտը։ Կցանկանամ երիտասարդ մարզիկներին այսպիսի մենամարտներ հաճախակի անցկացնել։ Շատ ողջունելի է, որ Հայաստանում կատարվում են այսպիսի մենամարտներ, այսպիսի մենամարտերով մենք պետք է դուրս գանք դեպի մեծ ռինգեր, եւ ողջունելի է ձեր հաղորդաշարը։ Իրականում դեպի մեծ ռինգեր հաստում են այսպիսի ճանապարներով։ Դե ինչ, դեպի մեծ ռինգ կհանդիպենք հաջորդ շաբաթ 22:50։